Ողջունելի հերոստատիտով կրկին եթերում աստղածնունդն եմ։ Այսօր մեր հոբելյարները մի քանիսն են, ովքեր միացել են եւ ստեղծել են այս գեղեցիկ տոնական առիթը, ինչի կապակցությամբ մենք այս պահին գտնվում ենք այստեղ եւ սիրով ձեզ կներկայացնենք աստղածնունդի այսօրվա մեկնարկը։ Այսօր մեր հոբելյարները սիրում են սասնո երկիրը, նրանք սասնա ծռերի կողմնակիցն են եւ հենց այդպես էլ կոչվում են սասնա ծռեր։ Տեսնենք թե սասնա ծռերը ինչով են այս պահին զբաղված, միանանք շնորհավորենք եւ ասենք Ծնունդը շնորհավոր գնացի։ Աստղածնունդ նախագիծն այսպես ես հյուրընկալվել, ողջույն վարպետ, ինչպես եք։ Ես տեղեկացված եմ, որ այսօր սասնա ծռեր համույթը տոնում է իր ծննդյան թերևս մեկ տարեդարձ առաջին ամյակն է տոնում։ Ով է պատճառը, ով է ստեղծել, ով է նախաձեռնել այս հանդիպումը եւ առհասարակ Եթե մոտենաս եւ դու ներկասես, ինչ է մեզ սպասում։ Մեր մի տարին ալարանում խմբի հեղինակը, ղեկավարը, խմբի ստեղծման այդ բոլոր աշխատանքներն ես եմ։ Հիմնադիրներից եմ էլի, կոնֆիտ ասած։ Որոշել ենք, որ մեր մի տարին նշենք մի քիչ մեր ընկերների հետ, այն մարդկանց, ովքեր ես մեր խմբի ստեղծման առաջին սկորերից մեր հետ եմ էլ էլ։ Ես մեկ տարվա ընթացքում քանի օքի են գրկված սասնածռերում։ Սասնածռերում հիմա արդեն բավականին շատ են, ուղղակի տարածքների սակավ լինելու պատճառով մենք մի քիչ փոքր մասշտաբով ենք ելույթ ունենալու այսօր։ Ասում եմ, որ բոլորը սրտատրով սպասում են այն պահին, երբ պետք է մեկնարկվի այսօրվա համերգային ծրագիրը, եւ ասելի հերսատուկ դուք էլ շատ լավ տեսնեք, որ իմ կողքին կանգնած է վարպետ Արսեն Գրիգորյանը, եւս մեկ անգամ բարի երեկո հաշտուժան պարոն Գրիգորյան, ինչ կմաղթեք այս խմբին, քանի որ նրանք նորաստեղծ են, նորեկ են եւ բայց արդեն բավականին պատրաստված եւ ես ինքս հասցել եմ բազմիցս նրանց տեսնել համերգային ծրագրերում։ Յուրաքանչյուր խումբ, որը որ ինքը կոչված է նվիրվել մեր ազգային մշակույթին եւ հատկապես ազգագրությանը, մենք պարտավոր ենք սատար լինելու եւ օգնելու ցանկացած հարցում։ Սասնածրեր, այո, մեկ տարեկան է, բայց ես ուզենայի ասել, որ տղաները բոլորը եւ աղջիկները իրենք ազգագրական երկու բարի բնակավարում նոր չէ, այսինքն իրենք մեկ տարեկան չեն այս ասպարեզում, ուղղակի խումբը ձևավորված նոր սասնածրեր խումբը, ինքը մեկ տարի է ինչ արդեն սկսել ելույթ ունենալ եւ տարբեր արիթներով համերգային եւ Հայաստանում եւ Հայաստանից դուրս էլ է եղել, իրար հետ մենք եղել ենք Ռուսաստանում եւ բավականին գեղեցիկ եւ լավ մակարդակ են ցույց տալիս ազգագրության մեջ եւ գուցե ասել մի բան, որ եւ գրագիտության այստեղ խնդիրը բարձր մակարդակի վրա է դրված եւ նաեւ այդ պատկանելության խնդիրը, այսինքն այս երկնում բարը իրենց համար ուղղակի այնպես չէ, որ բեն պիտի բարձրանան, այլ իրենք ապրում բոլորն են այդ ձևով, դրա համար ես ուզում եմ շնորհավորել։ Ներկայացու խմբի անդամներին, քանի դեռ մենք ունենք ժամանակ եւ առասարակ ուզենամ այս պայմանը մենք շորժենք նաեւ այս սենյակներով, թե տեսենք թե նախապատրաստական աշխատանքները ինչ փուլում են եւ առասարակ ինչ է կատարվում։ Հիմա մեր աղջիկները դեռ փոքր են։ Կարելի է գնանք խանգարենք հետո տղաների հետ, մեր երեխաների հետ, ընկերների հետ։ Այո, առաստաղիա, չէ, իրանք 60 է դարձել։ Բարի երեկո։ Ահա այստեղ աղջիկները նախապատրաստ են այսօրվա գեղեցիկ տոնական համերգային մեկնարկի։ Նշեմ, որ այսօրվա մեր հոբելյարը, աստղածնունդ նախագծի հոբելյարը սասնա ծռեր համույթն է, ով տոնում է իր ծննդյան թերևս մեկ ամյակը։ Ծնունդը շնորհավոր սելի հոբելյար, այս պարագայում արդեն կարող ենք ասել հոբելյարն է։ Հովհանես, կարող ենք մենք այս պահին երազանքել պահել, որտեղ այսքան շատ գեղեցկուների հանդիպել միևնույն շրջապատում։ Հա, դու ամեն օր պահում եւ ինչ իրականանում ես։ Մասամբ ես կմտածեմ կպահեմ, թե չէ, բայց եթե վերջում կպահեմ անպայման, իսկ հիմա ներկայացրու աղջիկներին անուն, եթե կան մականուններ, ասենք կան, չէ՞, խմբերը, որ ասենք մեկին ասեն Պոնչ, մեկին Խմբել, չգիտեմ, եթե կան, կարող եք այդպես ներկայացնել։ Ձերքինը ծիկ էր անում դրան ետևից, բարի երեկով։ Տանեկան բիզնեսը ծավալվում է։ Տղիկն է Մեր խմբի, Սառան, Մարիետան, իդեպ ասեմ, իրանք էլ են քույրեր,
Սառանու։ Իդեպ ասեմ երկու քույրեն, երկուսն էլ մի բոյի, բայց այդ անողուն են թե չունեն, դա արդեն ես չգիտեմ, այդ հարցը մենք անպայման ձեզ կուղենք։ Շնորհակալ ենք, որ դուք այս խմբում եք, ինչու շնորհակալ, որովհետև հաճելի է լսել ձեզ, դիտել ձեզ բեմ արտակնից եւ առհասարակ եթերներից։ Անահիտը մեր խմբի ամենալավ բարողներից մեկը։ Այստեղ մենք էլ ունենք աղջիկներ, Լիանդան եւ Էման։ Լիանդան, Լիանչիկ ենք մենք ասում, Լիանային։ Իրանք էլ ոնց քրերը լինեն, էլի ոնց որ։ Այդպես ամեն մեկը երբ է քրերը։ Իմ ներքեն, իմ քենին էլ հա, մեր խմբում։ Որ ասում են տանական բիզնես եք ծավալում, ժպտում եք շառնակ։ Հովանես, խմբի գաղափարը, ստեղծման գաղափարը, այ օրինակ ինչ նպատակներ, ինչ հեռանկարներ ունեք, որը որ կարժևորվի, որը որ կտարբերվի մնացած բոլոր նմանատիպ նախաձեռնություններից։ Հիմնական ու պատճառը, որ մենք խումբը ստեղծել ենք, փորձում ենք մեր ազգային մշակույթը, երկրպարը պրոպագանդել ու մատուցել ժողովրդին, որպեսզի շատ օտար ազդեցություններից հեռու մնանք։ Աբգարը, մենք մի քիչ տղաներով քիչ ենք, ունենք էլի կադրեր, բայց տարազի համար բան չէ էլի, տարազ չունենալու սակավության պատճառով։ Մեզ հաջողություն մեծ բեմեր, միշտ իրար հետ միասին լինենք, համախմբված լինենք ու միշտ կարանանք մեր ազգայինը պահենք։ Ես կմաղթեմ ուղղակի մեր արվեստը շատ մաղթ, ուղղակի գիտակցի Կարենա անկալի։ Ես էլ նույնը կմաղթեմ եւ նշեմ նաեւ, որ մեր խումբը այն յուրահատուկ խմբերից մեկն է, որ խումբը ոչ մի տարաձայնություն չունի, միշտ համախմբված, միամուր, ճիշտ ժամանակին եւ մեզ հաջողություն։ Շնորհավոր մեր ծնունդ։ Ինձ ներկայացրու առասարակ այսօր ինչ է սպասվում թե հեռուստադիտողին, թե հանդիսատեսին, ինչ եք նախատեսել այսօրվա հանդիպման համար։ Ծնունդում նաեւ ելույթ են ունելու մեր ընկերները, ովքեր մեր կողքտեն ԵՊՍ 1 տարվա ընթացքում, ստեղից հետո մենք էլ մի հատ փոքրիկ միջոցառում ունենք, որտեղ պետք է արդեն իսկական ծնունդ նշենք, ոնց որ ասած, այս համերգային բանն է։ Այստեղ փորձում ենք մեր հերոսներին, մեր ազգային պարերը, մեր այն ամեն ինչը, որը որ ցանկացած հայ մարդ ինքը իրանն է համարում, դա ենք ներկայացնելու բեմից մեր ընկերների հետ միասին։ Շատ տաղանդավոր ու ամենակարևորը հայ մարդ։ Մնացած տղաներին էլ սենց ասեմ։ Նորայր Քարտաշյանը ունի նաև Վան նախագիծ, իրա Վանի խումբ էլի ստեղ ունամեր որդին, Վաները իրանք մեծ են, բայց փոքր խումբեր ունեն էլի, Վանի կոչում։ Կմաղթեմ, որ այսպեսի խմբեր, ոնց որ Երևանեսի ստեղծած խումբն է, Սասնածռեր, թող շատ լինեն, ինչի համար, որովհետև հայկական երաժշտությունը, հայեցությունը ավելի շատ տարածվում է դրանք։ Քանի որ նոր է, բարգավաճի, հասնի մեծ բարձունքների։ Թող շարունակեք մնալ աստղածնունդիդ, արջևում դեռ տոնական անակնկալներ, թեև ես իմ տարազը չեմ հակել, բայց այս պահին ես իմ հոգում թվացում է հայկական ավանդական երկն ու երաժշտությունը, որովհետև ես էլ հպարտեմ, որ հայ եմ եւ հպարտեմ, որ այսօրվա այս գեղեցիկ տոնական երեք սիրով ներկայացնում եմ հատուկ ձեզ համար, քանզի աստղածունդի եթերում այսօր բացառիկ նկարահանումներ են։ Մնացեք մեզ հետ եւ ականատեսը կդառնաք այսօրվա հանդիպման բոլոր տոնական անակնկալներին։ Ես էլ գնում եմ առանց հակնել։